Երկիրը ստեղծված իրավիճակից դուրս բերելու կոչով փողոց դուրս եկած ազատամարտիկներն այսօր նշում են թարգմանչաց տոնը Առնո Բաբաջանյանի անվան համերգասրահում։ Իրենց միանալու կոչով այսօր նրանք դիմեցին նաև հայ առաքելական եկեղեցուն, հիշեցնելով, որ ամենաօրհասական պահին եկեղեցին միշտ կանգնել է ժողովրդի կողքին։ Խաչը տրվեց մանականին, որպեսզի նա դրանով օրհնի ժողովուրդը։ Պետք եկած խաչը դարձնի սուր, ինչպես Երևանը անում ավարայում։ Ինչ վերաբերվում է այն մեղադրանքին, որ եկեղեցին հեռացել է ժողովրդից, Սիմոն Քահանան հակադարձեց. Եկեղեցին այսօր ներկա է բանակում, եկեղեցին այսօր ներկա է դպրոցում, եկեղեցին ունի պաշտոնական հերուստալիքը։ Քահանայի խոսքերը զայրացրեցին ազատամարտիկ Աբգար Գրիգորյանին։ Բանակում տերձեր, բանակին գեներալ է, բանակին քահանապետ չի։ Դպրոցին քահանապետի դպրոցին ուսուցիչ է պետք, որ չունե։ Իրավիճակը փորձեց հանդարտեցնել հայրենիք և պատիվ կուսակցության նախագահ Գառնիկ Մարգարյանը։ Նա կարծում է, որ ազատամարտիկների պայքարը ազնիվ է և հանուն հայրենիքի։ Վաղթեուշ եկեղեցի կկանգնի ազատամարտիկների կողքին։ Ազատամարտիկները շատ սթափ են և երկրի ներսում չեն հակադրվի, հատկապես ուրեմն եկեղեցու առաքելական եկեղեցու կամ նրա գործիչների նկատմամբ։